Լրագրողանի Քոչյարը, ով տևական ժամանակ հիվանդ էր քաղցկեղով, սակայն կարողացել է հաղթահարել այն, բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Այս անգամ նա անդրադարձել է իր երկրորդ անգամ մայրանալու թեմային։ Ինչպես Անին նշում է, այս տեսակ հարցեր նրան անընդմեջ են տալիս, սակայն ինքը խոստովանում է, որ հղիչ է։ Անին խոսքով ինքը ստիպված է անդրադառնում տվյալ թեմային, քանի որ հարցերը թեմայի վերաբերյալ շատ-շատ են։ Հավելենք, որ ավելի վաղ Անին խոսելով իր և Սիրիլիի մասին գրել էր հետևյալը. Սեր, որը հաղթել է կարծրատիպեր և նախապաշարումներ, սերը, որը հաղթել է հեռավորություն և անհնարինություն, սեր, որի մասին այժմ շատ խոսել և փակագծեր բացել չեմ կարող, բայց որի մասին գրելու եմ, էկրանավորման արժանի սիրո պատմություն։ Հիշեցնենք, որ զույգն ամուսնացել է 2020 թվականի սեպտեմբերի 25-ին, պատերազմի հենց առաջին իսկ օրը Անին և ամուսինը որոշում կայացրեցին վերադառնալ Մեղրամսից, որը փաստորեն տևեց ընդամենը 1 օր։ Անինի ամուսինը Հայկը մեկնեց առաջնագից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։